Բարև ձեզ, Բուն TV-ի եթերում դիլեմա հաղորդաշարն է եւ ես Արեգ Քոչինյանն եմ։ Այսօր մենք խոսել ենք կլիմայական փոփոխությունների եւ շրջակա միջավայրի դեգրադացիա թեմայով։ Իմ հյուրերն են Ձիան Նահարությունյան, ՄԱԶԾ կլիմայի փոփոխություններից ագրի մասնագետ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, եւ Վիկտորիա Բուրնազյանը, Էկոլուր տեղեկատվական հասարակական կազմակերպության փոխնախագահ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հյուրստողներ, թեմային մենք մի անգամ առանձնացել ենք մոտավորապես 1 տարի առաջ, այդ ժամանակ մենք դեսը արձանագրեցինք ոլորտում առկա հիմնական խնդիրները, տենդենսները, դրանց հնարավորությունները, այս անգամ մենք եւ կարձանագրենք առկա փոփոխությունները եւ կխոսենք նաեւ նոր, ինչպես նաեւ ընթացիկ զարգացումների մասին։ Տիկին Հարությունյան, խնդրեմ սկսենք ձեզանից։ Շնորհակալություն երկրորդ անգամ հյուրընկալելու համար։ Պարզ է, որ 1 տարում շատ փոփոխություններ չեն կարող լինել, բայց ամեն դեպքում կան որոշակի զարգացումներ, ինչպես միջազգային առումով, կլիմայփոխության միջազգային համայնքում, այնպես էլ նաև մեր պետական մտածողության մեջ եւ օրենսդրական դաշտում։ Ասեմ, որ շատ կարևոր փոփոխություններ, որ այս տարի կողմերի կոնֆերանսում ընդունվեց կորուստ եւ վնաս եւ կորուստ հիմնադրամի ստեղծման որոշումը ընդունվեց, որը նշանակում է, որ դա երկար տարիների բանակցությունների արդյունք էր, որովհետև զարգացող երկրները դիմակայում էին դրան, որովհետև փաստորեն այն կորուստ է վնասը, որ կրում են զարգացող երկրները, պետք է որոշ չափով երաշխավորված լիներ այն օգնությամբ, որը պետք է տրան զարգացած երկրները, որոնք ընդհանրապես այդ գլոբալ փոփոխության հիմնական մեղավորներն են, ժամանակի ընթացքում օգտագործելով զգալի վառելիքային ռեսուրսներ հանքային, բերել են նաև կլիմայական ընդհանուր գլոբալ իրավիճակի վատթարացմանը։ Եվ այդ որոշումը ընդունելուց հետո ստեղծվեց նաև միջանկյալ կոմիտե, որը պետք է ապահովի այդ ֆոնդի ճիշտ օգտագործման մեխանիզմները, տրամադրման չափորոշիչները եւ այն ուղղությունները, որոնցով այդ ֆոնդով պետք է փոխհատուցվեն վնասը եւ կորուստը, որը կլիմայփոխության հետևանքով ազդում է տարբեր, ինչպես դուք այս հենց թեմայի քննարկմանն է վերաբերվում, բնական ռեսուրսների եւ դեգրադացիային եւ նաեւ բնական ռեսուրսների ծառայություններ մատուցելուն մեր որպես մարդկային համայնք նվազեցմանը։ Բացի դրանից նաև կարևոր է, որ արձանագրվում է արդեն այսօր, որ այն որոշումները, որ ընդունվել էին կողմերի կոնֆերանսում, խթանելու վերականգնվող էներգիայի օգտագործումը, առաջի տարին է, որ ներդրումները վերականգնվող էներգիայի մեջ ավելի շատ են, քան ավանդական էներգիայի ռեսուրսների մեջ։ Այսինքն, այսօր վերականգնվող էներգետիկ ռեսուրսների մեջ ինչու է այդքան ավելի շատ ներդրումներ անվում, որովհետև տեխնոլոգիաների զարգացումը բերել է նրան, որ նրանք միավորի արժեքը արևային էներգիայի ավելի մատչելի է դարել, եւ կարևորը նաեւ ֆիքսվել, որ իհարկե ներդրումները հիմնականում խոշոր զարգացած երկրներում են եւ այդ թվում նաեւ Չինաստանում, բայց զարգացող երկրների մոտ նույնպես կա առաջընթաց այդ ներդրումների ուղղությամբ եւ կան նաեւ նպատակային, այսպես ասած, ֆինանսավորման հնարավորություններ։ Այդ թվում մենք նույնպես կարող ենք արձանագրել, որ Հայաստանում մենք, եթե ճամփորդում ենք կամ նույնիսկ Երևան քաղաքում, մենք տեսնում ենք, որ արևային էներգիայի զարգացման համար զգալի փոփոխություն կա, եւ տանիքների վրա են տեղադրված արևային ջրատաքացուցիչներ եւ ֆոտովոլտայի կայաններ, եւ նաեւ կան արդեն առևտրային կայաններ, թիվը բավականին շատ է, եւ քանի որ այսօր ֆիմես կարծում են, որ մենք նաև խոսելու ենք նրա մասին, թե ինչպես պետք է քաղաքականությունը իրականացվի նաև համայնքներում, շատ կարևոր է, որ համայնքներում նույնպես կան տրված, այսպես ասած, որոշում է կայացվել, որ համայնքները կարող են ընթացակարգերով, ավելի թեթևացրած ընթացակարգերով ստանալ առևտրային կայաններ կառուցելու հնարավորություն մինչև 15 մեգավատ ընդհանուր հզորությամբ։ Այդ սահմանափակումը այսօր կա մասնավոր ներդրողների համար, որովհետև այսօր մեր էներգահամակարգը վերականգնվող էներգիայի զարգացման համար ունի որոշակի կայունության համար սահմանափակումներ, առանց կուտակիչ կայանների, սակայն համայնքների համար այդ
այսպես ասած կվոտան 15 մեգավատ կառուցելու դեռևս այսպես ասած ռեալիզացված չի, կա միայն մեկ կայան, դա որը կառուցվել է Արտիկ համայնքում, եւ երկրորդ կայանը ուրախությամբ կարող եմ ասել, որ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի եւ շվեդական կառավարության աջակցությամբ Ալավերդի համայնքում պետք է կառուցվի եւ այդ դա 500 մեգավատ կիլովատ հզորությամբ արևային կայաններ են, որոնք առևտրային կայաններ են եւ կտան համայնքներին հնարավորություն գեներացնելու միջոցներ եւ այդ միջոցները ուղղորդելու արդեն զարգացման այլ ծրագրերի համար։ Երբ մենք խոսում ենք կլիմայի փոփոխության հարցից եւ թեման անվտանգությունն է, այդ անվտանգությունը իրատեսական առումով Հայաստանի համար ունի մի քանի ուղություններ, դա էներգետիկ անկախության ուղությունն է, որը Հայաստանի էներգետիկ անկախության նպատակները եւ կլիմայի փոփոխության կոնվենցիայի խնդիրները շատ համահունչ են։ Մենք նավթ արդյունաբերող երկիր չենք եւ մեզ համար վերականգնվող էներգիայի օգտագործումը, էներգահարցունավետություն, էներգախնայողության խնդիրներ ունեն էներգետիկ անվտանգության հարց։ Այդ թվում շատ կարեւոր հարց է նաեւ մեր ատոմակայանի կենսաթիկլի երկարացման որոշումը եւ վերակառուցման աշխատանքները, որ արվել են ատոմակայանում, որոնք երաշխավորում են մինչև 26 թվականը ատոմակայանի աշխատանքը, եւ նաեւ նպատակ կա ներդրումներ իրականացնել հասցնելով ատոմակայանի աշխատանքը մինչև 36 թվական։ Միանժամանակ որոշակի գործողություններ են իրականացվում բանակցային դաշտում, նաև նոր ատոմակայանի կառուցման համար, որով Հայաստանը որոշակի առումով մոտ 40%-ով կախյալ լինելով ատոմային էներգիայի արտադրությունից կկարողանա ապահովել ինչպես զրոյական ածխաթթու գազի արտանետումներ ունեցող օբյեկտի, այնպես էլ իր էներգետիկ անկախության խնդիրը, եւ դրա համար նախագահի ելույթում կողմերի կոնֆերանսում այս տարի 23 թվականին Դուբայում պարոն Խաչատրյանը մեկ անգամ եւս ձևակերպած իր զեկուցման մեջ ատոմային էներգետիկայի զարգացման կարեւորությունը որպես կլիմայական քաղաքականության բաղկացուցիչ մաս։ Սակայն միաժամանակ մենք նաև առերեսվում ենք եւ այս տարվա տաք ձմեռը կարող է ուրախալի թվալ, որ մենք կարող ենք ավելի քիչ վառելիք ենք վառել եւ ավելի քիչ ընտանեկան բյուջեի վրա ավելի քիչ, այսպես ասած, ճնշում է գործ եղել ջերմացնելու համար մեր տները, բայց միևնույն ժամանակ բոլորս նաև տեսնում ենք, որ ձյան տեսքով տեղումները բավականին քիչ են եղել եւ դա բերում է նրան, որ մենք կունենանք նաև մեր ջրախփյուրների վերալիցքավորման համար ավելի վատ պայմաններ, որովհետեւ ձյան տեսքով տեղումները կարևոր են, իրենք ավելի դանդաղ ֆիլտրվում են եւ հարստացնում են մեր ստորգետնի գետնյա ջրախփյուրները եւ ապահովելով այսպես ասած ավելի սեզոնային համաչափ ջրաբաշխում եւ գետային հոսք, եւ սակայն դա արդեն փաստ է, որ ձյան տեսքով տեղումները ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ալպյան ալպերում ձյան ծածկույթի նվազումը իրենց համար նաև տուրիստական դահուկային սպորտի համար տուրիստային ժամանակաշրջանի նվազման, այսպես ասած, խոցելություն են համարում, նույնը կարելի է ասել նաև մեր Հայաստանի դեպքում եւ մեր նաև դահուկային սպորտով տուրիզմի զարգացման հեռանկարների առումով, բայց շատ ավելի կարևոր է ջրային ռեսուրսների այս նվազման տենդենսը, որովհետեւ միաժամանակ ջերմաստիճանի բարձրացումը բերում է նաև պահանջարկի ավելացման։ Եվ այստեղ կան նաև բոլոր այն մարտահրավերները, որոնք վերաբերվում են նաև նրան, որ մենք 86%-ը մեր ջրային ռեսուրսները օգտագործում ենք գյուղատնտեսության համար, որոնցից 31%-ը միայն ծկնաբուծության համար, 57%-ը գյուղատնտեսության այլ ճյուղերի համար, որը արդեն մտահոգի չէ։ Եվ խմելու ջրի համար օգտագործվում է 6%-ը, մոտ 6%-ը։ Եվ մոտավորապես 5%-ը օգտագործվում է արդյունաբերական, հիմնական հեքերի եւ արդյունաբերական նպատակներով հովացման եւ այլն։ Եվ ջրային ռեսուրսների այդ նվազման խնդիրը
Վերում է նաև գյուղատնտեսության խոցելության, պարենային անվտանգության հարցերին, որոնք պետք է նաև մտահոգիչ լինեն ոչ միայն մեկ տարվա կամ կարճաժամկետ հեռանակում, այլ երկարաժամկետ. Երբ ես ասացի, որ կան որոշակի փոփոխություններ նաև օրենսդրական դաշտում, որ Հայաստանը ընդունել է, դա նաև որ կլիմայի փոփոխության երկարաժամկետ տեսլականն է ձևավորվել, որը կոչվում է ցածր ածխածնային զարգացման տեսլական մինչև 2050 թվականը, որը կառավարությունը ցան որոշմամբ ընդունվեց 23 թվականի դեկտեմբերին, եւ դա այսպես պահանջ էր, եւ որպեսզի Փարիզի համաձայնագիրը ստորագրող երկրները ձևակերպեն նաեւ ոչ թե կարճաժամկետ 10-ամյա կտրվածքով իրենց թիրախներ, նպատակներ, այլ նաև երկարաժամկետ։ Ինչի է կարևոր այդ երկարաժամկետ թիրախավորումը, որովհետև երբ դու ներդրումներ պետք է անես որոշակի ուղություններով, որոնք պետք է այդ ինֆրակառույցները կամ այդ էներգիայի աղբյուրները ծառայեն մոտ 30 տարի, դու արդեն պետք է ունենաս քո վեկտորը զարգացման եւ տեսլականը, եւ դա պետք է բերի նրան, որ դու այդ ռիսկային ներդրումներ չանես։ Դա վերաբերում է ռիսկային ներդրումներ անել այն էներգիայի ոլորտներում կամ այն ենթակառուցվածքներում, որոնք ավելի քիչ էներգիա սպառող են եւ կարող են չվտանգել քո հետագա զարգացումը։ Եվ այդ առումով միջազգային համայնքները ընդունել է արդեն որոշում, որ պետք դադարեցվում են բոլոր հնարավոր ֆինանսավորման ուղիները բանկերի միջոցով, զարգացման բանկերի կամ մասնավոր ներդրումների ածուխով աշխատող կայաների մեջ։ Հայաստանում կան այդպես։ Հայաստանում ածուխով աշխատող կայաներ չկան, բայց կարելի է ասել փաստ, որ մենք տարիներ չունեինք ածխի ներկրում, մենք հիմա ածուխ ներկրվում է Հայաստան օգտագործելու մասնավոր, այսպես ասած, տներում որպես ավելի մատչելի էներգետիկ ռեսուրս։ Այսինքն դա տունը տաքացնելու համար է։ Տունը տաքացնելու համար է հիմնականում։ Ես իհարկե պետք է դա տվյալների վրա հենված լինի, ես եւ մենք Հայաստանը այս տարի պետք է ձեռնամուխ լինի նոր հաշվետվության մշակման ազգային, որի մեջ պետք է նաեւ ֆիքսվի եւ գրանցվի, թե ինչ վառելիքային ռեսուրսներ են օգտագործվում, բայց ածուխի օգտագործումը դա փաստ է, որը նաեւ ֆիքսվել է Հայաստանի 22 թվականի էներգետիկ հաշվեկշիռը կազմելուց։ Այսինքն, բայց մենք չունենք ածուխով աշխատող կաներ եւ այդքանով մենք մեր, այսպես ասած, հիմնական էներգետիկ արտանետող ռեսուրսը գազն են, բնական գազն է, որը համարվում է առավել մաքուր այսօրվա անցումային էպոլում, իսկ անցումը ամենադրականը դա վերականգնող էներգետիկ ռեսուրսներն են, այդ թվում հիդրոէներգետիկա, արև, քամի եւ գեոթերմալ։ Ատոմայինը չի համարվում դրա։ Ատոմայինն էլ է համարվում զրոյական, զրոյական։ Մինչև օրինակ Կիոտոյի արձանագրության ստորագրման ժամանակ ատոմային էներգետիկան, այսպես ասած, չէր ընդունվում որպես կանաչ, այսպես ասում եմ։ Հիմա փաստորեն հասկանալով, որ հնարավոր չի զրոյական արտանետումներ ապահովել միայն վերականգնող էներգիով, պետք է նաև բազային էներգիայի ստացման հնարավորություններ լինել, դրա համար ատոմական նկատմամբ վերաբերմունքը միջազգային համայնքի փոխվել է եւ ատոմային էներգետիկան, այսպես ասած, համարվում է միայն CO2 արտանետումների տեսակետից իր զրոյական, իր բնապահպանական ազդեցություններով միևնույն է ինքը ռիսկային, այսպես ասած, բայց ինքը բարձր տեխնոլոգիաների առումով ինքը զարգացման մեծ հեռանկարներ ունի եւ այսօր նաեւ այդ ջրածնային տեխնոլոգիայի հետ կապված զարգացումները բավականին տպավորիչ են եւ շատ հեռանկարներ կան, որ որպես այդ ոլորտը տեխնոլոգիական թրիչկաձև զարգացման հնարավորություն ունենա, ինչպես նաև տրանսպորտի ոլորտում ջրածնային վառելիքի զարգացումը թվում էր շատ հեռու, այսպես ասած, ապագայի հարց, բայց այսօր երկրներ կան, որոնք անցել են նաև հանրային տրանսպորտը ջրածնային տեխնոլոգիայով մասամբ, մասնավորապես Չինաստանը, այսպես ասած, ջրածնային տեխնոլոգիան զարգացնում է, նույնը անում են նաև Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը, նաեւ տրանսպորտի ոլորտում նաեւ դիտարկվում է նաեւ որպես էլեկտրաֆիկացումից բացի, որպես վառելիքի փոխարինում հիդրոջրածնային վառելիքի օգտագործումը։
Բայց եթե գանք ավելի մոտիկ մեզ հնարավորություններին, ես ասեցի, դա հիմնականում ջրային, ջրի կառավարման խնդիրներն են, և երկրորդը այս ջրի կառավարման մեջ կա նաև ջրի որակի անկման հետ կապված հսկողության բարելավման հարց, և տրամաբանորեն գալիս է գյուղատնտեսության խոցելիությունը ոչ միայն ջրից, այլ նաև երաշտային պայմանների ավելացումից կամ արտակարգ եղանական երևույթներից, և այստեղ նույնպես կարևոր մոտեցումներ կան, որոնք կարևոր են, այսինքն որը նաև վերաբերվում է արդյունավետությանը, ինչքանով ես դու արդյունավետ օգտագործում ռեսուրսը, լինի հողային, ջրային կամ այդ հնարավորությունները, և գյուղատնտեսության արդյունավետության բարձրացման հիմնական խոչընդոտը մեր մասնատվածությունն է հողերի սեփականության, որը չի թույլ տալիս ժամանակակից ագրոտեխնիկական միջոցառումներ և ներդրումներ անելու, և դա հարց է, խնդիր է նաև այն նպատակին, որ դրված է նաև այդ կլիմայփոխության Հայաստանի դիրքորոշման մեջ ավելացնելու անտառապատումը։ Այսինքն, այսօր անտառապատման ավելացման հետ կապված կան տարածքներ, որոնք գտնվում են անտառային ֆոնդում և անտառածածկ չեն, բայց անտառային տարածքների ավելացումը կարող և պետք է ավելացվի նաև անտառային ֆոնդից դուրս տարածքներում, և այստեղ կարևոր է այդ ագրո անտառաբուծության կարևորությունը, երբ գյուղատնտեսության մեջ մենք այսօր հատել ենք և ժամանակին այդ էներգետիկ ճգնաժամի հետ կապված, դաշտապաշտպան անտառաշերտերը, ճանրապարհապաշտպան անտառաշերտերը, և այդ շերտերի վերականգնումը նախ կարող է ավելացնել անտառածածկի մակերեսը, բայց միաժամանակ դա շատ պաշտպանիչ նշանակություն կարող ունենալ հենց գյուղատեսական հողերի պաշտպանության, քամիներից և խոնավության պահպանության համար կամ պաշտպանության համար, և այստեղ դա կան խաչաձևող խնդիրներ, և այդ համայնքների հետ ճիշտ աշխատանքը կարծում եմ կարևոր է, որպեսզի նաև համայնքները կարողանան այդ նպատակներից, որոնք կան կլիմայփոխության նպատակներին հասնելու համար, հասկանան իրենց օգուտները և հնարավորությունները։ Շնորհակալություն։ Տիկին Բուրնասյան, խնդրեմ։ Ես երևի ավելի շատ կխոսեմ կլիմայի փոփոխության և պարենային անվտանգության մասին։ Ասեմ, որ էկոլուր կազմակերպությունը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և ԵՄ-ն կլիմայի համար ծրագրի աջակցությամբ ծրագիր է իրականացնում և ուսումնասիրել են 4 համայնքներում իրավիճակը կլիմայական տեսանկյունից համայնքների և հնարավորությունները և խնդիրները։ Մենք ուսումնասիրություն ենք իրականացրել 4 համայնքներում՝ Եղեգիս, Դիլիջան, Փամբակ և Թալին համայնքներում։ Ինչու են ընտրվել հենց այս համայնքները, որտեղ Թալինը դառնում է կարծես արևային էներգետիկայի զարգացման կենտրոններից, որտեղ այստեղ կառուցելու է ամենամեծ արևային էլեկտրակայանը, Եղեգիսը իր փոքր հեկերով, Դիլիջանը իր անտառներով, և Փամբակը ևս իր անտառներն են, այստեղ հանքարդյունաբերություն, փոքր հեկեր, տարբեր գործունեության իրականացնող բիզնեսներ կան այստեղ, և տարբեր կլիմայական գործոններ կան։ Եվ մեր ուսումնասիրությունները ես ընդհանրացած ներկայացնեմ, ինչ պարզեցինք համայնքներում, որ բոլոր համայնքներում էլ դիտվում են հիդրոթերթաբանական վտանգավոր երևույթների աճ, երաշտ, սրտահարություն, սելավներ, և մեր հարցումները ցույց են տալիս, որ առկա է բերքատվության անկում, որոշ բուսատեսակներ շատ վատ են աճում, օրինակ Եղեգիսում նշում էին ցորենի, գարու, բերքի նվազման մասին, խնձորի նվազման մասին, ընկույզի, մեղվաբուծություն է նվազել, խիստ բացասական պատասխաններ էին հնչվում անասնապահության հետ կապված, որովհետև գյուղացիները հիմնականում նշում են արոտավայրերի դեգրադացված լինելու, խմոցների բացակայության մասին և անասնապահության ոչ շահավետ լինելու և դրա արդյունքում անասնապահության կրճատման մասին։ Պիտի ասեմ, որ նաև մեր հարցումները ցույց են տալիս, որ
անասնակերի քանակներ են նվազում կապված կլիմայական պայմանների հետ։ Մենք ունենք լուսանկարներ, երբ մեր սահմանամերձ համայնքներից մեզ փոխանցվում են, որ ապրիլ ամսին, երբ ծառերը ծաղկած են, սարերում խոտ չկա, բավարար տեղումներ չեն եղել, եւ այս առումով գալիս է այդ անասնակերի բազայի նվազման խնդիրը, ում դրա հետ փոխկապակցված նաեւ կենսավառելիքի նվազման խնդիրը։ Մենք ունենք համայնքներ, որոնք գազաֆիկացված չեն եւ հիմնականում վառելափայտ եւ կենսավառելիք են օգտագործում, աթար հիմնականում, եւ մարդիկ նշում են, որ նույնիսկ դա էլ է կրճատվում։ Պիտի ասեմ, որ այստեղ պարենային անվտանգության խնդրի առաջ կարող են կանգնել, եթե մենք մեր գյուղատնտեսական գործունեությունը ճիշտ չպլանավորենք, որտեղ ըստ պաշտոնական տվյալների 2011-ից 21 թվականների ընթացքում Հայաստանում 80,000 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր փոխել են, իսկ կատեգորիան փոխվել է այլ նպատակային օգտագործման համար։ Բացի դա, երբ նայում ենք վիճակագրական կոմիտեի տվյալները, տեսնում ենք, որ համախառը ներքին արդյունքում գյուղատնտեսության մասնաբաժինը 2013 թվականի համեմատ 2023 թվականին կտրուկ անկել է, եթե 2013-ին 18.4% է կազմել, հիմա 8.4% է։ Սրանք մտահոգիչ թվեր են, եւ մենք պետք է ուշադրություն դարձնենք, ու կլիման մեծ ազդեցություն ունի մեր գյուղատնտեսության վրա։ Մեր համայնքների մի զգալի մասը կախված են հենց կլիմայական պայմաններից։ Մեզ հարցումներում նշում են, որ ոռոգման համակարգ չունեն եւ բնության այդ անձրևի եկած ջրով են ոռոգում իրականացնում։ Ունենք սահմանամերձ գյուղ անունները չեմ ուզում նշել, ասում են, որ մեզ մոտ հերոսություն է գյուղատնտեսությամբ զբաղվելը, ու ինչ որ գյուղատնտեսական բիզնես սկսելը, այդ մեր հարցասներից մեկը ազնվամորու բիզնես է ուզում զարգացնել, բայց ջրի խնդիր կա, ջրի խնդիրը շատ սուր է դրված համայնքներում։ Այս առումով պետական աջակցության եւ հոգատության կարիք ունեմ։ Պիտի ասեմ, որ համայնքներում իրականացվում սուբվենցիոն ծրագրեր, որոնց մի մասը նաեւ հենց ոռոգման համակարգերի վերանորոգմանն է ուղված, ջրագծերի անցկացմանը, ու համայնքները ներկայացնելով եւ իրականացնելով սուբվենցիոն ծրագրեր ուշադրություն չեն դարձրել դրանց կլիմայական հարմարվողական հարմարվողական լինելու վրա, այսինքն ունեն կլիմայական ուղղվածության որոշակի ծրագրեր, բայց այդ շեշտադրումները արված չեն։ Համայնքները պատշաճ իրազեկվածություն չունեն, եւ պետական այդ քաղաքականությունները տվ անընդհատ նոր փաստաթղթեր են ընդունվում, նոր քաղաքականություններ, եւ իրենք պիտի դրա մասը դառնան, եւ մենք մեր հնարավորությունների սահմաններում իրենց իրազեկել ենք, որպեսզի իրենք էլ առաջարկներ ձևավորեն, ու տեսնում ենք, որ իրենք ունեն միջոցառումներ հարմարվողականության, բայց այդ շեշտադրումները չկան։ Իսկ դա շատ կարևոր է, որովհետև եթե նրանք կարողանան ճիշտ շեշտադրումներ անել, նրանք կարող են միջազգային դոնորներ գտնել կլիմայակայուն ծրագրերի իրականացման համար եւ խնդիրների մեղման համար։ Սա եւս մի խնդիր։ Պետք է նշեմ նաև, որ Պարենի հետ կապված նաև մեղվաբուծության անկում էր նշում բնակչությունը, եւ անցյալ տարի գարնանը շատ անձրևներ էին, ու եթե տեղյակեք, հիմա շատերն են ասում, որ մեղր այս տարի շատ քիչ ունենք, կլիմայով են պայմանավորում այս խնդիրը, ու բնակչությունը նշում է, որ իրենք կարիք ունեն եւ մասնագիտական խորհրդատվության, որտեւ ունենք կլիմայապես բարենպաստ բնակավայրեր, որոնք եւս ուզում են, որ իրենց մոտ կան մարդիկ, խորտան, ինչպես կարելի է կլիմայի փոփոխության պայմաններում լավ բերք ստանալ, առևտրային արտադրանք ունենալ, ինչպես դիմակայել։ Գալով էներգետիկ անվտանգության խնդրին, ասեմ, որ քանի որ անտառամերձ համայնքները օգտագործում են թափուկ վառելափայտ, կառավարության որոշմամբ ամեն ընտանիքի հասնում է 8 խորանարդ մետր թափուկ, հիմա մենք կանգնել ենք մի խնդրի առաջ, որ ունենք համայնքներ, որոնց առաջարկում է շատ ավելի քիչ թափուկ, 3 խորանարդ մետր, 5 խորանարդ մետր, որտեղ չկա թափուկը,
Իսկ մարդիկ ծմրանը ինչ որ կերպ պիտի տաքանան եւ այդ բարելափայտի հարցը սրվում է ու նաեւ թափուկի դերը գիտենք որ նաեւ դա է կարևոր անտարային էկոհամակարգի համար ու այս առումով մեծ խնդիր է ինչպես մարդիկ ջերուցեն տունը ունենան էժան էներգետիկ ռեսուրսներ եւ ճնշում չգործադրեն անտարի վրա պիտի նշեմ որ կառավարությունը որոշում ընդունեց վերականգնվող էներգետիկա եւ էներգախնայողության մեծ ծրագիր մինչեւ 30 թվական 40 թվականը ու այստեղ շատ հետաքրքիր լավ կետ կա որ գյուղական համայնքները որոնք անտարամերձ են նրանց համար պիտի աջակցություն լինի այսինքն մասնավորի հետ համագործակցությամբ պիտի ստեղծվեն արևային եւ հողային էլեկտրակայաններ որպեսզի մարդիկ ճնշում քիչ գործադրեն անտարի վրա բայց միջոցառումների ծրագրում մենք չենք տեսնում հստակ այդ միջոցառումները դեռևս որ ուղված լինեն այդ խնդրի լուծմանը մյուս խնդիրը գյուղական տների ոչ էներգահարցունավետ լինելու այդ հին տներ, հին պատուհաններ, այդ վառելիքի օգտագործումը չի ապահովում պատշաճ ջերուցում, սա եւս խնդիր է եւ եթե ավելի սոցիալապես ապահոված ընտանիքը կարող է իրեն թույլ տալ օգտվել պետական ծրագրերից, վարկերից եւ սուբսիդիաներով վարկերից էներգաարդյունավետ վերանորոգում իրականացնելու համար գյուղական բնակավայրերում տեսնում ենք որ մարդիկ դրա հնարավորությունը չունեն ու այստեղ եւս կարծում եմ որ անհրաժեշտ է ինչ-որ ծրագրեր են պետք որպեսզի այդ մարդիկ օգտվեն եւ կարողանան դա եւս կնպաստի էներգետիկ ռեսուրսների քիչ օգտագործման։ Անցած անգամ մենք դասընթացի էինք եւ հարցեր բարձրացվում կլիմայի փոփոխության բացասական եւ դրական կողմերը։ Դրականը նա էր, որ մասնակիցները նշեցին, որ ձմեռը տաքացել է եւ ավելի քիչ ենք վառում էլեկտրաէներգիա, վառելափայտ եւ նաեւ բարձրադիր գոտիներում սկսվել են աճել այնպիսի տեսակներ, որոնք առաջ չէին աճում։ Այսինքն մի կողմից եւ լավն ենք ուզում տեսնել եւ վատը, բայց պետք է մենք խնդիրներին աչալուրջ լինենք եւ կարողանանք դրանց համար լուծումներ նախատեսել, չգալով ինչ որ աղետալի կամ վատ վիճակի, որ դրանից հետո սկսենք մտածել ինչպես կարելի է իրավիճակը փոխել։ Գրի գործընկերներ, ձեր երկուսի խոսքերից ես հասկացա, որ մեզանում շատ լուրջ խնդիր կա այս պայմանությամբ, պետական վարվող քաղաքականության որոշումների եւ մյուս կողմից համայնքների կողմից այդ քաղաքականության այդ որոշումների արդյունավետ սպասարկման տեսանկյունից, այսինքն ինչ որ անհամաչափություն ես նկատեցի։ Դիգիտալացիան, սկսենք դեզանից, հա, այսպեսի հարց կա, այսպեսի խնդիր կա։ Գիտեք ինչ, երբ Վիկտորիան ներկայացրեց օրինակ այդ սուբսիդավորված վարկերի խնդիրը, երկարացվեց սուբսիդավորման այդ ծրագիրը պետական աջակցությամբ, մասնավորապես գյուղական շրջաններում եւ սահմանամերձ համայնքների համար զրոանացվում է տոկոսադրույքը վարկի, բայց վարկունակության տեսակետից այդ նշված խոցելի շերտերը վարկունակ չեն վարկ վերցնելու նույնիսկ զրոական տեսակետից իրենց շենքերը եւ բնակարանները կամ արևային էներգիա տեղադրելու կամ բան։ Այսինքն այստեղ կա խնդիր, որ շուկայական գործիքներով եւ նույնիսկ պետության աջակցությամբ մեր խոցելի բնակիչների համար հնարավորությունները դեռևս սահմանափակ են։ Երբ ես ասացի, որ համայնքներում այդ հնարավորություն կա արևային առևտրային կայաններ կառուցելու, պետք է նաեւ հասկանալ, որ այդ առևտրային կայանները կառուցելուց եւ համայնքային կառավարման տալով այդ արևային կայանները իրենք կարող են գեներացնել որոշակի այս մենք խոսում ենք հենց կլիմայի փոխության հնարավորությունների եւ օգուտների մասին եւ վնասների։ Հիմա եթե այդ արևային կայանները կառուցվեն համայնքներում եւ ձևավորվի աջակցության ֆոնդ դրա միջոցով, կարելի է որոշակի ձևով մեղմել այդ խոցելի խմբերի հետ կապված աջակցության խնդիրը, որովհետեւ համայնքները մոտիկ են կանգնած ավելի շատ իրենց համայնքի խնդիրներին եւ այդքանով կարող են ավելի անել, որտեղ պետական աջակցության խնդիրը այսօր վարկային այդ
subsidavurumă, da, boroșaki, harțe luțoge, băi, voci, hoțele, hamberi, hamar. E greu, te iep, mink asumeng, vor subvenția nerican, vor ocman, hamagar, chivirea caruțmane, nergahna, uțean, ceana, paneri caruțmane, valen, steh, canaev, hamang nerum, subbanet, haiteri. Ճիշտ ձևակերպման եւ հայտերի ճիշտ, այսպես ասած, առաջնահերթությունները ճիշտ գնահատելու խնդիր։ Եվ այստեղ, երբ Վիկտորիան նշեց նաեւ կարիք կա խորհրդատվության, այսօր մենք թերիա նաեւ գյուղատնտեսության խորհրդատվության բացակայությունը, երբ որ առաջներում կար խորհրդատվական ծառայություններ մատուցելու համար ավելի մեծ հնարավորություններ միջազգային աջակցությամբ էր մասամբ, բայց այսօր այդ սահմանափակվել է, սահմանափակ է այդ խորհրդատվության դրամադրումը. Այսինքն, համայնքներով շատ հստակ կա մասնագիտական ներուժի պակաս։ Մասնագիտական ներուժի, մասնագիտական խորհրդատվության ճիշտ թիրախային աջակցության խնդիր։ Լինի դա այն լուծումները, որոնք տրվում են գյուղատնտեսության աջակցության համար, լինի դա ճիշտ բիզնես առաջարկներ մշակելու եւ ռեալ գնահատելու այն շուկայականացման հնարավորությունները։ Եվ կա նաև խնդիր ճիշտ, օրինակ ասենք, թե երբ ես խնդիրը ձևակերպեցի, իսկապես այդ խնդիրը այսօր ակտուալ է անտառապատման համար պետական միջոցներ կան եւ նպատակներ կան եւ շրջակայմիջավայրի նախարարությունը, այսպես ասած, խնդիր ունի նաեւ ընդլայնելու այդ գործունեությունը, բայց հողի նկատմամբ սեփականության խնդիրը եւ համայնքային համայնքների հետ ճիշտ աշխատելու եւ կոմպենսացիոն մեխանիզմներ ստեղծելու խնդիրը տնտեսական ճիշտ լծակներ օգտագործելը։ Թվում է երկուս թե աշխատանքի կարիք կա, որովհետև շատ հաճախ կառավարությունը ընդունում է ծրագրեր համայնքների համար, բայց համայնքների իրազեկվածությունը այս առումով թերի է լինում։ Մյուս կողմից համայնքները ունեն մասնագիտական ներուժի խնդիր, երբ մենք խոսում ենք, շփվում ենք, մենք հասարակական կազմակերպության կարգավիճակով ենք իրենց մոտ, իրենց իրազեկում տեղեկացնում ինչ-որ բաների մասին, պետական ծրագրերի մասին, քաղաքականության մասին, եւ հաճախ տեսնում ենք, որ իրազեկված չեն, բայց դա պիտի ինչ-որ ձևով առանց մեզ աշխատեր, դա պիտի աշխատեր եւ մարդիկ պիտի իրազեկված լինեին։ Հիմա նայեք, արևային էներգետիկա է զարգանում եւ շատ համայնքներում ունենք մենք արևային կաներ նաեւ վարչական շենքերի վրա, ու այստեղ հարց ոչ միայն համայնքապետարանում էլեկտրիկ ունենալ, այլ էներգետիկ մասնագետ ունենալ, որովհետև երբ որ հենց մի բանը չի աշխատում, ասում ես ինչ համակարգ եք վերել, սա լավ չի աշխատում, սա վարչականների համար չեմ ասում, ընդհանրապես։ Բայց իսկապես դուք ճիշտ եք, որովհետև մենք դիտարկել ենք, որ կան նաև արևային կայաններ տեղադրված, որոնք չեն կարողանում հոսանք վաճառել, որովհետև այնտեղ ինչ-որ թերություն կա, բայց իրենք չունեն այդ մասնագիտական ներուժը, որ հասկանան։ Ու դա շատ կարևոր է, որովհետև սա կարծես նորույթ է մեզանում, մենք նոր ուղղությամբ ենք գնում զարգանում, ու պիտի ունենանք նաև համապատասխան մասնագետներ, համապատասխան կրթվածություն։ Այո, նույնիսկ լինում է դեպք, որ ուղղակի ախտոտված են պանելները, պիտի մաքրեն, բայց չես մաքրում, ու գնան կածը եւ չի աշխատում։ Սրանք ասես փոքր-փոքր հարցեր են, բայց կարիք ունեն մասնագիտական մոտեցման։ Իսկ անասնագոմերի հետ կապված գիտենք, որ հա, ծրագրերը կան, բայց թե ով ինչպես է իրականացնում կամ փորձում մտնել այդ ծրագրերի մեջ, դա այլ հարց է։ Այստեղ էլ ունենք մենք կրթության, իրազեկվածության բարձրացման խնդիր, որ պիտի աշխատանք տարվի այս ուղությամբ։ Բացի այդ անասնագոմերը, մարդիկ շատ հարցումներում խոսում էին այս նոր սպանդանոցների մասին, որ մեր եկամուտները գնալով նվազում են, մինչև մենք անասունը հասցնենք սպանդանոց։ Կարծում եմ, որ ճիշտ է, բոլորս էլ ուզում ենք պատշաճ վերահսկողության արդյունքում մսամթերք ձեռք բերել շուկայից, բայց բոլոր հարցերը, բոլոր խնդիրները պետք է պատշաճ գույքագրվեն եւ ճիշտ լուծումներ տրվեն, որպեսզի մարդիկ իրենք եկամուտ ունենան եւ չտուժեն, որով հետո երբ որ հաշվարկներ են անում սարից մինչև անասունը բերես, հասցնես այդ սպանդանոց, ինչքան ծախսերից դու բախվելու
ու ինչ եկամուտ կունենաս կամ ընդհանրապես չես ունենա։ Սա եւս խնդիր է, որը պիտի մենք նայենք, տեսնենք։ Տեսեք, պարենային անվտանգության ռազմավարությունը մեր ընդունվեց, այստեղ մի քանի տվյալներ եմ ուզում ընթերցել հենց ռազմավարությունից։ Պարենային անվտանգության և խոցելության գնահատում փաստաթղթի համաձայն տնային տնտեսությունների 23%-ը պարենային անապահով վիճակում է, իսկ 56%-ը պարենային ապահովվածության սահմանային շեմին է գտնվում։ Սրանք պաշտոնական թվեր են, որը հրապարակված է բաց հարթակներում և պետական մարմինների կողմից։ Սա խոսում է, որ մենք ունենք խնդիր և պետք է սրա վրա ուշադրություն դարձնենք։ Մենք, ճիշտ է, Հայաստան չի կարող դառնալ ամբողջությամբ ինքնաբավ, բայց մենք մեր գյուղատնտեսական նշանակության հողերը պիտի պաշտպանենք, պահպանենք և օգտագործենք։ Պիտի ասեմ, որ 21 թվականին ընդունվել է գյուղատնտեսական նշանակության հողերը այլ կատեգորիաների փոխելու մասին որոշում, բայց երբ որ մի քիչ շատ լրագրողական աշխատանք ես կատարում, տեսնում ես, որ իրականում պետք է լիներ գյուղատնտեսական նշանակության հողերը այլ կատեգորիայի փոխելու բացառիկ դեպքերը սահմանելու որոշում։ Այդ բացառիկ բառը հանվել է, և հիմա այս հողերը տարբեր տնտեսական գործունեության համար մենք կարող ենք փոխել։ Մինչդեռ Հայաստանը ընդունել է դեգրադացիայի չեզոքացման ծրագիր, ու հենց այդ ծրագրով էր նախատեսված, որ պիտի սահմանվեն բացառիկ դեպքեր, երբ միայն կարելի է այս գյուղատնտեսական նշանակության հողերը փոխել։ Հողը մեր հարստությունն է, և մենք պետք է գրագետ օգտագործենք այս ռեսուրսը։ Տարբեր տնտեսական ճյուղեր պիտի զարգանան և պիտի աշխատի տնտեսությունը, բայց մեր պարենային անվտանգությունը պիտի լինի առաջնահերթություն։ Բացինանից, որ հողը մեր հարստությունն է, ինքը խիստ սահմանափակ հարստություն է։ Եվ ի տարբերություն ունեցած ամեն ինչի, նաև խիստ դանդաղ վերականգնվող էլեմենտ, այսինքն համատաշ ջրի, էներգետիկայի, տնտեսական աճի, ամեն ինչի համատաշ, այսինքն շատ անհամեմատ ավելի դանդաղ է, անհամեմատ ավելի սահմանափակ է։ Տիկին Բորնազյան, մի բանից էլ եմ ուզում խոսենք, տեսեք, դուք երբ որ խոսեցիք ջրային ռեսուրսների սակավությունից ու դրա հնարավոր հետևանքներից, իհարկե կլիմայի փոփոխություններից ու գնթած կա նաև ջրի, այսպես երկու գործընկերներ, դուք երկուսը նշեցիք, որ ջրի քարակությունը նվազում է։ Տարես տարի մենք այդ տենդենսը տեսնում ենք, բայց հիմա մեզանում դա է ավելի մեծ խնդիրը, թե ավելի մեծ խնդիրը եղած արկա ջրի խիստ անարդյունավետ օգտագործումը։ Երկուսն էլ խնդիր է։ Երկրորդից մի քիչ ավելի մանրամասն ասեք, որտեղ առաջինի վրա ազդեցությունը շատ ավելի սահմանափակ է, էլի, քան երկրորդի վրա։ Առաջինը խնդիր է, որ գնալով ռեսուրսները նվազում են, երկրորդը մենք ունենք շատ ջրակորուստներ, եւ ռոռոկման համակարգում, եւ խմելու ջրի համակարգում։ Անցած տարի մենք հրապարակեցինք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հաշվետվությունից հոդված, թե ինչ մեծ տոկոս է կազմում խմելու ջրի կորուստները հանրապետությունում։ Պիտի ասեմ, սա գողգայստ չի, բայց մեր ջուրը շատ համեղ է։ Երբ գնում ենք տարբեր երկրներ և խմում ենք ջուրը, մենք հասկանում ենք, թե ինչ երջանիկ մարդիկ ենք, որ ունենք այսպիսի քաղցրահամ ջուր, ու պետք է ամեն ինչ արվի այդ ջրակորուստները նվազեցնելու համար ու պատշաճ կառավարում և պահպանում իրականացնելու համար։ Մենք ունենք գյուղեր, որտեղ այն ջուրը, որ իրենք են խմում, իսկապես ցավալի է, որովհետև այդ ջուրը խմում են երեխաներ, գալիս են, չգիտեմ, սարերից, առանց մաքրման, ծորակներից, վատ վիճակով, անձրևներից հետո։ Այս խնդիրները 21-րդ դարում դեռ առկա են, ու այս խնդիրը պետք է ինչ-որ ձև լուծումներ ստանան։ Ու այդ ջրի գնելը, որ մենք դեռ գնում ենք, ես գիտեի միայն Արարատյան դաշտում են ջուրը գնում տարբեր համայնքներից, բայց պարզվեց, որ Տավուշում էլ են ջուր գնում, ու դա ինձ համար նորություն էր, որ մարդիկ ինչքան ջրի խնդիր ունեն, որ այլ համայնքներից ջուր են բերում խմելու համար։ Տիկին Հարությունյան, մեզ մի քիչ կպատմեք այդ ջրի կորուստների մասին, Հայաստանում թվեր ինչպիսին են և ինչպիսի տենդենսներ կան ջրի կորուստների հետ կապված։ Այդ առաջի հարցը, և երկրորդ հարցը հողի հետ կապված։ Այդ դուք նշեցիք, որ մեր մոտ կա խնդիր հողային այդ ֆոնդի խիստ մասնատվածության, դրա միջազգային փորձը մեզ մի քիչ կպատմեք, այդ խնդիրները ո՞նց են լուծել օրինակ ուրիշ երկրներում։ Կներեք, մեր մոտ շատ լավ հիշում եք, որ հողի մասնատվածությունը եղավ որպես քաղաքական որոշում, ոչ բնապահպանական, ոչ գյուղատնտեսական տեսակետի չհիմնավորված։
Եվ մեկ տնային տնտեսությունը ունի 3 հողակտոր տարբեր տեղերում, փոքր եւ գումարային, դա 1.2 հեկտար ծավալով։ Հիմա շատ ավելի դժվար է հողային, այսպես ասած, կոնսոլիդացիայի խնդիրը, որովհետեւ մեկ դա սեփականությունը եւ դա պետք է լինի ոչ պարտադրական, այսինքն պետք է լինի շահավետ։ Երկրորդը, դուք գիտեք, որ շատ սեփականատերեր բացակայում են։ Կան նաև իրավունքի խնդիրը, որ տարբեր հայրն է ստացել այդ հողը, բայց հիմա 2 եղբայր կամ 3 եղբայր պետք է ատելա բաժանվում։ Այսինքն այսօր դա գալիս է, որ դա պետք է արվի մարդու իրավունքների եւ սեփականության իրավունքի բոլոր օրենքներով եւ այլն, եւ դա պետքա լինի տնտեսապես հիմնավորված, որ մարդիկ կարողանան կամավորության սկզբունքով։ Դրա համար ուրիշ երկրի փորձ դժվար է այստեղ դիրալ։ Մենք մեր հողային գործնական նշանակության հողային ֆոնդի քանի տոկոսն ենք օգտագործում։ 1/2 Այսինքն 1/3-ը խոպան է։ 1/3-ը չի օգտագործվում։ Հիմա ես գիտեմ, որ կան երկրներ, որտեղ կա այսպիսի պրակտիկա, եթե 5-ից 10 տարի ժամանակահատվածում գյուղատնտեսական նշանակության հողը չի օգտագործվում, այդ հողի կամ սեփականության վերանայումը տեղի ունենում կամ օգտագործման վերանայումը տեղի ունենում։ Ես գիտեմ, որ այդ դրվել է նաև կառավարության այսօրվա որոշումների մեջ, որպեսզի այդ չօգտագործվող հողերը վերադարձման կամ բայց դա էլի գալիս է, որ պետք է միևնույն է, պետք է անել իրավական դաշտում։ Այսինքն իրավական դաշտում, այսինքն սեփականատիրոջ հետ բանակցության եւ այսպես ասած պարտադրանքի եւ տույժերի միջոցով։ Իսկ եթե չի մշակում տույժը, տույժ տուգանք հաստանում, այնքան ժամանակ մինչեւ համաձայնվի։ Իսկ հնդիրը նաե որ հողի հարկը հավաքում են համայնքները։ Եվ այստեղ այս եւ համայնքները ինքնակառավարվող մարմիններ են, այսինքն պետության ազդեցությունը այդ խնդրի վրա շատ ավելի միջնորդավորված կարող է լինել որոշումների ձևով, բայց իրականացումը պետք է լինի համայնքներում։ Ես դժվարանում եմ, դրա մասնագետը չեմ, իրավաբան չեմ, մասնագիտությամբ եւ դրանով հենց կոնկրետ չեմ զբաղվել, կարողանամ ավելի խոր ասել, բայց դա իսկապես լուրջ իրավական եւ կազմակերպչական խնդիր է, որը առանց դրա լուծելու մեր գյուղատնտեսությունը եւ բոլոր այն որոշումները, որոնք պետք է արվեն նաեւ անվտանգության, գյուղատնտեսության արդյունավետության բարձրացման հետ կապված, չեն կարող ապահովել նպատակները։ Այսինքն երկրորդը, երբ որ մենք խոսում ենք տարբեր ռեսուրսների մասին, բազմիցս ասվում է՝ ջուրը վերևից է գալիս, եւ կմաքրվի, կգա եւ այլն։ Օդը, աղտոտվածությունը եւ այլն։ Ջուրը, իսկ հողը միակ ազգային այն դժվար վերականգնվող եւ հեշտ փչացվող ռեսուրսն է, եւ նույնիսկ այսպես ասած իր իներցիոն է որպես փոփոխությունը երկարաժամկետ կտրվածքով արդեն մենք դիտարկում ենք օրինակ արարության դաշտում, որովհետեւ մելիորատիվ աշխատանքները չեն արվում, աղակալման, ալկալիացման այդ խնդիրները շատ ավելի սրվում են, նույնը վերաբերվում է նրան, որ եթե գյուղատեսական հողը չի օգտագործում, ինքը անապատացման ենթարկվում է ավելի էրոզիայի եւ քամու էրոզիայի եւ այլն, եւ այսինքն ինքը կորցնում է իր այստեղ կա նաև կլիմայի փոփոխության խնդիրը, երբ որ հողը հողում հողը ածխածնի կուտակման տեղ է, որովհետև եթե հողը մարվում է, կորցնում ենք նաև հողում կուտակված ածխածինը։ Եվ այսօր մենք, երբ հողօգտագործման փոփոխություն ցուցանիշն ենք հրապարակում, հավաքագրում եք հրապարակում, մենք ունենք բացական բալանս։ Այսինքն մեր մոտ ավելի քիչ ածխածին է կուտակվում հողում, անտարային եւ արոտավայրեր, մարգագետիներ եւ այլն, եւ ավելի շատ արտանետվում է։ Եվ այդ դա էլ բացական, այսպես ասած, բալանսի է բերում մեր նպատակները զորական արտանետումների։ Այսինքն այստեղ կա եւ միջազգային, այսպես ասած, պարտավորություններ, բայց ավելա ցավոտ դա ազգային հարստություն կորցնելն է հողի ձևով։ Եվ իսկապես ցավալի է, որտեղ գյուղատնտեսության միայն գյուղատնտեսության ցուցանիշը չի, որ Վիկտորիան բերեց, այլ նաև գյուղատնտեսություն եւ պարենային արտադրանք, այսինքն մշակող արդյունաբերություն իրար հետ 13 թվականի ցուցանիշը բերում էր մինչեւ 30% հնա։
Իսկ այսօր մեր մոտ այդ գյուղատնտեսություն եւ գյուղատնտեսության համար մթերք ստեղծող, այսպես ասած, վերամշակող ձեռնարկություններն են պակաս հնա ստեղծում, այսինքն իսկապես այստեղ կա եւ այստեղ կա նաեւ դեմոգրաֆիական խնդիր։ Եթե գյուղատնտեսությունը, մասնավորապես մեր սահմանամերձ համայնքները, եթե գյուղատնտեսության հիմնական եկամուտը կորցնում են, նրանք կորցում են նաեւ այդտեղ բնակվելու գրավչությունը եւ դատարկվում են մեր փաստորեն գյուղերը եւ մասնավորապես լեռնային բարձրադիր գյուղերը, որոնք անաստամբության վրա են հիմնված, այսօր նրանք ունեին արտային գյուղատնտեսություն, ոչ թե մուսուլային գյուղատնտեսություն, որ արդյունաբերական գյուղատնտեսությունը, նրանք ունեն հենց անասնակերի եւ խոցելության եւ աջակցության խնդիր կա այստեղ, ինչ ձևով լուծել անաստապահության, այսպես ասած, անկումը, որովհետեւ նաեւ գլխականական անասնակելխականակը կապված է նաեւ հենց մենք պարենի միջազգային կազմակերպության ներկայացուցիչներն էին այստեղ, ուզում էին ինդիկատորներ ինչ որ մշակեին վնաս կորուստ ձևակերպելու, ասացինք վնաս կորուստ էլ ձևակերպեք նաև մեր արոտավայրերի գերային բազայի անկման հետևանքով գլխականակը կենթանների նվազում, այսինքն այստեղ ոնց չափենք, ասում ենք չափեք հենց գլխականակի անկումով, դա հենց վնասը եւ կորուստը այստեղ անաստամբության միանշանակ կա կլիմայի փոփոխության։ Իրանք այնպես շատ լուրջ ընդունեցին այդ բանը, որ չէին մտածել, որ այդ ձևով կարելի չափել, բայց դա լուրջ, այսպես ասած, վտանգ է, որտեղ անաստապությունը մեր գյուղատեսության արտադրանքի 51%-ն է ժամանակին, հիմա ես պետք է վերջի տվյալները չգիտեմ, բայց ավելի այդ անկումը խիստ, այսպես ասած, կարտահայտվի նաև պարենային այս համբյուրի ջրի մասին ասեք, թվերը ինչպեսին են կորուստ։ Ջուրը իհարկե մենք ունենք 70% խմելու ջրի եւ 40% ոռոգման ջրի կորուստներ, բայց եկեք նաեւ հասկանանք, որ այսօր սակագնային քաղաքականությունը այնպեսին է, որ մենք այդ կորուստների համար վճարում ենք։ Այսինքն եւ իհարկե կա նաեւ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի զսպող եւ այսպես ասած ուղղորդող մոտեցումը, որ ամեն տարի պետք է ներդրումներ անել կորուստների նվազեցման, բայց եկեք հասկանանք, որ իսկապես այդ կորուստները ունեն նաեւ տնտեսական գրավչություն, պետք է ունենա կորուստը պակասացնելը, և դրա պետք ավելի խիստ հսկողություն արվի այդ կորուստների նվազեցման վրա, չնայած մենք բոլորս հասկանում ենք, որ ինֆրաստրուկտուրան, ջրային բաշխման, ջրամատակարարման հնացած է եւ այդ կորուստները կան բնական, բայց այստեղ կա բնականորեն կա նաեւ առևտրային կորուստներ։ Գիտեք, գործընկեր, երբ որ ասում եք 70% կորուստ, ստացությունը թիվը նշանակում է, որ այս ոլորտը շատ չի համակարգվում, քան համակարգվում է, այս ոլորտը շատ չի կառավարվում, քան կառավարվում է։ Դյուտոնը ասկանդա մեծամասնությունից էականորեն ավել կորուստի մասին ենք մենք խոսում։ Ես կուզեմ մենք մի փոքր նաև խոսենք ֆիլտրման կայաններից, որտեղ նախորդ հաղորդման մասին ընթացքում ենք սրա մասին խոսել ենք, որ Հայաստանում կան մեխանիկական ֆիլտրման կայաններ, բայց չկան կենսաբանական։ Որևէ նորություն կա այս ոլորտում։ Հա, կեղտաջրերի մակարդման մասին ենք խոսում։ Ցավոք առանձնապես շարժ չկա այդ հարցում, շարժ չկա նաև նույնիսկ Սևանի հետ կապված, որովհետև Սևանի այսպես ասած ծաղկման խնդիրը հիմնականում այդ օրգանական կեղտաթափոնի ներհոսքն է, կլիմայփոխությունն էլի ազդեցությունն ունենում, ասենք թե ջերմաստիճանի բարձրացումը բերում է ծաղկման պրոցեսի ակտիվացման, բայց երբ օրգանական այսպես ասած ներհոսքը լիճ գալիս է շրջակա համայնքներից եւ բոլորին ռեստորանային հանգստանգոտիներից եւ այլն, ֆոսֆորի մասին ենք, չէ՞, մենք հիմնականում ֆոսֆոր կոյուղաջրեր, այստեղ ազոտ է, ֆոսֆոր, ֆոսֆոր, կալիում, այդ բոլորը այսպես ասած դրանք հստակությամբ պարարտանյութ են, չէ՞, լավ պարարտանյութ են, այսպես ասած մենք երակրում ենք կապտականաջրի մուրներին, որոնք նաև այսպես ասած ջրի որակի վրա են ազդում եւ Սևանալճի այսպես ասած որպես էկոհամակարգի հիմնական ռիսկային խնդիրն են ստեղծում, որովհետեւ փաստորեն մենք ճահճացման պրոցես է սկսվում, արապնյա տեսնում ենք, բայց դա նաև ազդում է ամբողջ ջրային ջրի որակի վրա։
Բայց այստեղ նույնիսկ մենք միլիոնից ավելի բնակչություն ունեցող Երևան քաղաքը չունի կերտաջրերի մաքրման կայան, միայն մեխանիկական մաքրում է իրականացվում։ Եվ չի էլ բանավորվում այս պայությամբ կենսաբանական ֆիլտրման կայանի կառուցում։ Չէ, որովհետև պայմանագրի մեջ, Վիոլայի պայմանագրի մեջ կերտաջրերի մաքրման կայանի պահանջը չէր ներառված։ Մենք հարցում ենք արել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը Երևանի այրացիայի հետ կապված։ Սպասում ենք պատասխանի, որտեղ չի կայանը չի աշխատում ըստ էության, չնայած որ ժամանակին կայանի մասից, անգամ դա չի աշխատում։ Չէ, չի աշխատում, չնայած որ ժամանակին այն կառուցվել է եւ կա մեծ հետազոտություն, թե ինչ փուլերով է անցել կառուցումը, պարզվում են ավարտական ակտել չի ունի կայանը եւ հիմա մենք սպասում ենք պատասխանի, երբ է աշխատելու այս կայանը, ինչպես է աշխատելու։ Իսկ Սևանի հետ կապված պիտի ասեմ, որ արդեն մի քանի տարի շարունակ Սևանը լիճ ունի բացասական հաշվեքշիռ, դա պայմանավորված է ինչպես կլիմայի փոփոխությամբ, այնպես էլ Սևանի լճից իրականացվող հավելյալ ջրառներով, որովհետև Արտյան դաշտը ջրի կարիք ունի։ Այստեղ է դիլեմա շատ լավ է ասված, որովհետև Արտյան դաշտ ունենալով իր արտեզյան ավազանը, Արուտի բաժինը Արտյան դաշտի ջրային ռեսուրսների օգտագործում է ձկնաբուծարանների կողմից եւ հողագործները մնում են Սևանալիճի հույսին, ու սա խնդիր է, որտեղ Սևանալիճը մեր ռազմավարական առաջնահերթությունն է, մեր քաղցրահամ ջրերի աղբյուրները ձևավորվում են Սևանալիճի ավազանում եւ այսօր մենք տեսնում ենք տարեց տարի հավելյալ ջրառների արդյունքում բացասական հաշվեքշիռներ։ Սա նաեւ մեր Սևանալիճի մասին օրենքների երկու օրենք ունենք, օրենքների խախտում է, որտեղ մենք պետք է ունենանք անընդհատ դրական հաշվեքշիռներ, պետք է անընդհատ բարձրանա լիճը, բայց մեզ մոտ հակառակն է գնում եւ մենք 10 տարով հետ ենք գնացել, եթե 1 սանտիմետրով, 2-ով, 3-ով բարձրացնում էինք, հիմա հետ ենք գնացել 14 թվական այդ մակարդակի վրա։ Պիտի ուրախությամբ ասեմ, որ վերջին երկու շաբաթում հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնի տվյալներով լճի մակարդակը սկսել է բարձրանալ, բայց նույնիսկ այս բարձրացման տեմպերով նախորդ տարվա նույն օրվա ցուցանիշներին չի հասնում։ Մենք դեռ 8 սանտիմետրով բացասական հաշվեքշիռ ունենք նախորդ տարվա համեմատ։ Մեկ տարվա մեջ 8 սանտիմետր նվազում։ Այսինքն, չէ, ինքը ավելի շատ էր իջած, եւ հիմա սկսել է բարձրանալ։ Հիմա թե ինչ տեմպերով կբարձրանա, ինքը նախորդ տարվա համեմատ ավելի ցած է։ Եվ եթե նայում ենք մենք էլի պաշտոնական տվյալներ, տեսնում ենք, որ ջրամբարների լցվածություններ ամեն տարի նախորդ տարիների համեմատ ավելի քիչ է լցվում։ Սա էլի կլիմայի հետ է կապված, սակավաջերություն, որ ջրամբարների քիչ լցվածություն, էլի բռոկման խնդիրներ, ու տարես տարի տեսնում ենք այս, այսինքն այն ինչ կանխատեսվում էր մեր հաղորդագրություններում, մենք փաստացի տեսնում ենք դիտորնազան վերջին շրջանում ես տեսնում եմ, որ շատի հաղորդագրություններ կապված ձկնաբուծարանների հետ, որ կան ինչ-որ որոշումներ, սահմանապակելու, կրճատելու որևէ փոփոխություն կա այդ ոլորտում։ Օրենքներն ու որոշումները ընդունվել են, նույնիսկ քրականացվել է ապօրինի ջրառը, դրանք պիտի աշխատեն, դրանք նոր օրենքներ, որոշումներ են, որոնք ընդունվել են, պիտի աշխատեն, որ մենք տեսնենք դրա արդյունքը։ Այս պահին ես չեմ կարող ասել ինչքան վարձնավետ, դա մեծ հետազոտական աշխատանք պիտի արվի, որ հասկանան մակարդակները բարձրանում են, չեն բարձրանում, ինչ վիճակ է, մենք ուղղակի չենք կարող ասել ինչ վիճակ է։ Հոր Գրիգոր Ցուկեներ, մի քանի եզրակացություն եմ ուզում դուրս բերել մեր այս խոսակցությունից։ Ուրեմն առաջինը, մենք ունենք առկա ռեսուրսների խիստ անարդյունավետ կառավարում, խոսքը վերաբերում է եւ հողին, փաստորեն եւ ջրին, ու այդ անարդյունավետ կառավարումը դառնում է կրիտիկական, երբ որ իր չափումը վերցնում է կլիմայական փոփոխությունների գործածին տրամաբանության մեջ, այսինքն առկա ճնշումը եղած ռեսուրսների անարդյունավետ կառավարման վրա ինքը մենակ մեծանում է, եւ ի վերջո մենք սրան պետք է պատասխանենք, քանի որ լինելով փոքր պետություն, փոքր տնտեսություն, մեր հաշվեքշիռը ըստեյության փոփոխությունների կլիմայական փոփոխության մեջ ինքան է մեծ չի կարող լինել 0.02%։ Ահա, խնդրեմ, ուրեմն մեր ամենամեծ գործողությունը պետք է լինի եղած առկա ռեսուրսների անարդյունավետ կառավարումը, եւ նույնիսկ ուզում ասեմ, որ մենք առաջնային ըստեյության խոսում ենք հողի եւ ջրի մասին, ճիշտ է, այս արձանագրության հետ համաձայն եք։ Այս առաջինը, եւ երկրորդ արձանագրությունը, որ ուզում եմ անենք, դա
դիմակայուն համակարգերի ձևավորումն է, ինչպես համայնքային կառավարման մակարդակում, այնպես էլ պետական կառավարման համակարգում, այսինքն ընդհանրիկ փոփոխությունները սպասարկող դիմակայուն համակարգերը, որոնք իրենց հերթին հնված են նաև մասնագիտական կարողությունների վրա. Մենք մեր ժամանակը ցավոք սրտի ավարտում եմ, եթե ունեք որոշակի հավելար, ուզեցի ավելացնել նաև բնական այլ ռեսուրսը, օրինակ ինչպես արոտավայրեր, այսինքն բնական էկոհամակարգերը նույնպես կլիմայի փոփոխությունից խոցել են եւ ելի ոչ արդյունավետ են օգտագործվում, ինչպես արոտավայրերը, այնպես էլ նաեւ անտառային տարածքները, դրա համար ուզում եմ ասեմ, ասեցինք հողը, ջուրը, ուզում եմ ավելացնել նաեւ էկոհամակարգը։ Մեր կազմակերպությունում հիմա նոր տերմին է շրջանառվում՝ կլիմայական արդարություն։ Մենք ուզում ենք Հայաստանը լինելով կլիմայապես խոցելի քիչ է նպաստում հենց կլիմայի փոփոխությանը, բայց ազդեցություն է կրում, եւ պետք է եւ մենք մեր տնտեսությունը այնպես վարենք, որ հասարակ բնակիչ, հասարակ քաղաքացին ունենա այդ կլիմայական արդարությունը, քիչ խոցելի լինի, եւ նաեւ համաշխարհային մասշտաբով Տիկին Հարությունյանը նշեց նոր ստեղծված հիմնադրամի մասին, պետք է մեր երկիրը եւս կարողանա միջոցներ ունենալ այդ հիմնադրամներից կլիմայական խնդիրների լուծման համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, տենդենսները, որոնց մասին մենք այսօր խոսեցինք, վերաբերում են ամբողջ մարդկությանը, ստեղծության մեր մոլորակին։ Բայց ես կուզեի, որպեսզի մենք շեշտենք ձեզ հետ, այն տնային աշխատանքը, այդ տենդենսներին արձագանքելու են հատվածը, որը որ կախված է ամբողջությամբ մեզանից, մեր համակարգի ներսից, մեր արդյունաբետությունից, մեր եղած ռեսուրսները ճիշտ կառավարելու կարողություններից, որովհետև այո, մեր հնարավորությունները ազդելու գլոբալ գործընթացների վրա բավականին սահմանափակ են, բավականին փոքր են, բայց դրանց արդյունաբետությունը մեզանում էական են։ Եվ ամենաառաջին խնդիրը, ամենաառաջին հարցը, որի մասին մենք այս ամեն ինչի արդյունքում պետք է եզրակացնենք, ապա դա համակարգերի արդյունավետությունն է եւ կայացվող որոշումների ճիշտ սպասարկումն ու դրանց արդյունավետությունը։ Լավ, եղեք կհանդիպենք յուրաքանչյուր կիրակի 19:00-ին։